Ես մի մարդ եմ, որը որ սիրում եմ նորը, սիրում եմ սովորել, անընդհատ։ Հաստատ քեզանից մի բան կտանեմ, մի բան կսովորեմ։ Անընդհատ սովորում եմ, ես սիրում եմ նորը, նորամուծությունը, բայց ես սիրում եմ նաև մեր ամեն լավ բանը հետս տանել։ Միգուցե այն ինչ որ համարում եմ ես լավը, միգուցե դա ուրիշի համար լավ չի, բայց իսկապես ունեցել ենք շատ լավ ավանդույթներ։ Ի վերջո տղամարդուն մեծարելը, ի վերջո տղամարդուն հարգելը։ Մեզ սովորացրել են, երբ որ տղամարդը տուն է մտնում կամ մեծը, դու ոտքի ես կանգնում։ Ես աշխատանքի տեղն էլ եմ տենց եղել։ Տղամարդը իր տեղը պիտք է ունենա, տան տղամարդը։ Մեր մայրիկը ամեն ինչ սովորացրել է, ոնց պիտք է պահի իրեն աղջիկը։ Դա ծնողավարության հմտություններ են։ Դա նենց չի, որ այն նախկիններ են կամ նախկին տենց նահապետական մյուս, չէ, չէ։ Դա ինա ինչ որ իսկապես պետքա յուրաքանչյուր աղջիկ իմանա, իրեն պահելու ձև, նստելու ձև։